ոչինչ սիրելի հեռուստադիտողներ, եթերում ազատ շփումն է։ Դե ինչ, այսօր ազգային ժողովի ժողովի հերթական նիստը 8-րդ գումարման Երևիտ է հասցրել եք բոլորդդ էլ դիտել, վստահում շատերդ բարգացած եք ոչ պակաս քան ես, բայց ես կփորձեմ իմ эмоցիաները զսպել, որովհետև արդեն կարծես թե սկսում եմ սովորել ուm լսել ուm չլսել։ որովհետև նանձիկ, ովքեր որ հայերնավաճառ են հանդիսանում, նրանց խոսքերը այս պարագայում այնլ մանդատով ոչտված, պետք է որ իրենց արթարացում, իրենց գործողությունները արթարացնելուն ողված լինեն։ Բայց սա դնենք առայժմ մի կողմ, որովհետև ես ցանկանում գալ 3-3 կoyan ժամից, որտեղ որ Արցախը, Արցախի, կներեք, Արցախը չէ, Արցախի ազգային ժողովը Արտահերտ նիստ գումարեց Պարոն Փաշինյանի մամուլի ասուլիսից հետո 3.23.00-ին բոլորին քնից հանեց, բերեց, հասցրեց տեղ, որpesի խոսքը սկսի ամբողջովին այլ երկրի տրամաբանությունից։ Ինչպես սկսվեց արտահերտ նիստը։ Բարձվում է Ածիե Սիրիլը իս այս գլխականակներին իմաստուն խոսքեր աշռայլում դեր ռուսիա չգիտեմ ո՞նց սկսեմ ես պատրիարք չգիտեմ ինչ հայ իրգիրիլը ասել է չգիտեմ այնպես մի բան որը երբեք ոչ մի հայ ցեղակորցող չէր ասել երևի դա հաթի գովազդը պիտի լիներ Դե դուրս եկան մի քանի падգամավորներ Աբիժոնի հետaki, ըլի ասենք բավականին բարգացած հանկարծ նրանց համար գաղտնիք էր բացվել որ Հայաստան Արցախը, Արցախի ինքնավար մարզը, ու Արցախի հանրապետությունը, բաց նախին լղիմը Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասը կազմում։ Ու հաթաթային տալիս ոչ ավել, ոչ պակաս ներկայիս Հայաստանի Հանրապետության իշխանությանը քիչ է դեռ նրանց հերացնելու կողերովային հանդես գալիս։ Աստղ դուք այդ իրավունքը չունեք, դուք դեռ սովորեք Արցախի ժողովրդին առաջ պատասխանատու լինել։ Եվ երկրորդ։ Երկու տարբերակ կա։ Կամ դուք ապուշեք, որ նորեկի մանուм, որ Արցախը բազմիցս համարվել է Ադրբեջանի գազմի մեջ գտնվող մաս։ Իհարկե, այստեղ իրավունքների եւ անվտանգության հարցեր կան, որոնք Հայաստանի Հանրապետությանը հանձնե առնում օկտակալն էլ այդ կողմից։ Կամ ստելով ձեզ, ստելեք բոլորին։ Իմ այսքան կարտամ նախև առաջ, ուղղակի այնքան հասցել եք ուզում եմ փորձել այսպես համակարքված էլի գալ, այնպես որ կներեք, եթե հախորնա ստացվում, սիրելի հեռուստադիտողներ։ Տեսեք։ Արցախի նախկին ղեկավարները Արկածի Ղուկասյանն եւ Բակոսակ Սահակյանը հայտարարություն են տարածել։ Հայաստանի հարաբերական գործող իշխանությունների պատվաստն ու դիրքորոշում Արցախի ժողովրդի համար ճակատագրական հարցերում Ադրբեջանի ցանկություններին անվերապահ ընդարկվելու դրամաբանությամբ անընդունելի են։ Այս մասին հայտարարություն են տարածել Արցախի հարաբերական երկրորդ նախագահ Ռոկացյանը եւ Արցախի հարաբերական երրորդ նախագահ Բակոց Ահաքյանը։ Իմիջալոց այստեղ նույնպես խափում են որովհետև Արկածի Ղուկասյանը հանդեսանում արցախի հանրապետության 3-րդ ոչ թե 2-րդ նախագահ, իսկ Մակոսյանը Չահակյանը 4-րդ ոչ թե 3-րդ նախագահ, ինչու՞ մի պարսպաճարով, որովհետև Արցախի առաջին նախագահը Ռոբերտ Քոչարյանն է չէր։ Ուակի անընդհատ չեշտում են առաջին, որ հայտmise սպանության գործը արանքից հանելը, այսպես ասած, մռացության տան, բայց մենք հո մռացող չենք, շարունակենք։ Վերջին տարիների ընթացքում բազմաթիվ են եղել Արցախի պետականությունը կասկածի տակ դնելու հհ իշխանությունների անհասկանալի քայլերը։ Մեզ հասանելի խոհովակներով փորձել ենք զգուշացնել նման վարկածի կորցանարար հետևանքների մասին։ Սա ասում է Բակո Սահակյանը, ով ըստ Նիկոլ Փաշունյանի, միօր Նիկոլ Փաշունյանի, այդ էր Սուշխում միօր Սերսարս Սարգսյանը։ Ցավով ենք նշում, որ մեր զգուշացումները տապեցնող ազդեցություն չեն ունեցել։ Բազմաթիվ ցախողումների պատճառով այսօր կանգնել են կտապալված բանակցությունների աղետաբեր պատերազմի եւ հիմա էլ հակառակորդի բոլոր պահանջներն ու կմաճուկները կատարելու պարտադրանքի արժև։ Տևական ժամանակ մենք ձգտել ենք հավատարիմ մնալ հայկական երկու հանրապետությունների քաղաքական վերնախավերի մոտ ձևավորված այն ավանդույթին, որ իրար ներքին գործերին չմիջամտելը համարվել է քաղաքական կոռեկտության դրսևորում։ Սակայն այնին չընջացվել է Հայաստանի Գործող Վարշապետի կողմից այսօր սասանել է հայկական պետականության հիմքերը, մասնավորապես խախտելով համայն հայության իրավունքների պաշտպանը հանդիսանալու պարտավորությունը։ Մեր ղախնիների դարավոր պայքարը եւ այդ հիմքի վրա ձևավորված Արցախյան ազգային ազատագրական պայքարի շնորհիվ վեր է խոյացել Ազգային արժանապատվության նոր ворակ, որը նەسեմացնելու իրավունք ոչ ոչ ճոնի անկախ իր զբաղեցրած աշտոնից ու դիրքից։ Ոչ ոչ բարոյական իրավունք ունի որոշելու մեր ու մեր ցավակների ապագան։ Արցախը չի ընդունել եւ չի ընդունելու այն մտեցումները, որոնք այսօր ներկայացվել են ՀՀ վարչապետի կողմից եւ ինչպես նախ կինում է պայքարել այնպես էլ հիմա բոլոր հնարավոր միջոցներով պայքարելու է իր հայրենիքում արժանապատիվ ապրելու իրավունքի համար։ Հավատում ենք, որ ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ այսօր համայն հայությունը կլինի Արցախի ժողովրդի կողքին։ Արցախի հարաբերության երկրորդը, նույնը, արդեն իրանց անոն ազգանունները 22-ը մայիսի 23 թվական եւ այլն եւ ահա։ Այսպեսի հայտարարություն։ Ուրեմն, այն որ համայն հայությունը միշտ կանգնած է Արցախի ժողովրդի կողքին, դա փաստ է եւ քննարկման յենտակա չէ։ Ադ դուք չէ որ պիտի ձեր կոչերով փորձեք ստվերել ձեր ված վարկագծով ժամանակին դրսևորած փորձեք ստվերել այն հարգանքն ու սերը, որ ոչ հայ ժողովուրդը զգում է մեկը, մյուսի նկատմամբ։ Այո, հայ ժողովրդի կողքին կանգնած է ոչ հայությունը։ Եվ ձեր կողքին կանգնած չէ։ Այհենց <a> դուք ձեզ մի փորձեք ասոցացնել Արցախի Արցախում ապրող հայ ժողովրդի հետ դրա բարոյական իրավունքը եւ քաղաքական իրավունքը այդ տվում չեք վաստակել, որովհետեւ մասնակից եք եղել հայերենաբաճար դավադիր գործոնեությանը, մասնակից եք եղել հոկտեմբերի 27-ի terror-ին, մասնակից եք եղել բոլոր այն բանակային ընդհաց ընդհացկերին, որտեղ որ Արցախը համարվում է եւ ճանաչվում է Ադրբեջանի ամբողջական մասը անկերեք հանդիսացել մի երկրի ղեկավարի ով առ հասարակացել է որ արցախը ադրբեջանական հող է այսինքն թակած է ունեցել նայվ ձեր ձեր նմանների նախնիների գործողությունների եւ ժողովրդի ժողովրդի դรามաբանության վրա եւ այլն եւ այլն, այլն. եւ դուք շարունակել եք առաջնորդել առաջնորդներ առաջնորդել որնա լափել պատերազմի, սողացող պատերազմի, կիզակետում գտնվող Արցախի եկած բոլոր տեսակ օкնուկցունները, հնարավորությունները, դիվանագիտությունը եւ այլն եւ այլն եւ այսպես շարունակ։ Ձեզ կապելով կա միայն terrorist-ների եւ թշնամիների հետ։ Դուք իրավունք ճունե՞ք, ելի եմ կրկնում, այս ժողովրդի Արցախում, թեկուզ եւ Արցախում ապրող այս ժողովրդի անունից հանդես գալու։ Ո՞վ եք դուք։ Հիմա ես հարց եմ տալիս հենց նույն Արկածի Ղուկասյանին եւ կամ Բակո Սահակյանին։ Երբ է վ Հայաստանը Հայաստանի իշխանությունները եղել է մի ժամանակ, որ չեն ճանաչել Ադրբեջանի անձնականությունը։ Եթե այո, խնդրեմ, շշտեք կամ չեմ խնդրում, ես պահանջում եմ շշտեք կոնկրետ ո՞վ եւ երբ։ Դուք խախում եք եւ խախել եք ժողովրդին միշտ։ Ինչու երբեք ժողովրդի հետ աշխատանքներ չեք տարել այդ ուղությամբ։ Ասեմ ինչու, որովհետեւ մի անգամից հետույքներից կտային ու, ու կլարեն Արցախից, որովհետեւ դուք Արցախ կոչված հայրենիքը վերացել եք մեծ լվացքի մեքենայի։ Էմիջայլոս լվացքի մեքենայի որոշ դետալների մեջ տեղ արվելով նաեւ ազգությամբ ադրբեջանցիների Դուք շատ լավ գիտեք, որ եթե կարծում եք, որ կարող է իմ այս հարցադրումները կամ իմ հայտարարությունները, ինչ որ կերպ չեն համապատասխանում իրականությանը, կարող եք հագից դատարան դիմել։ Ու գիտեք ինչ, դու, դու, դու դա չեք անի, որովհետև հրապարակային դատ պահանջելու դեպքում, թեկուզի մարագայումյան շատ կմերկanak, դուք ու հայտարարակ կլինեք ամբողջ աշխարհով մեք։ Դուք Արցախից ոչ մեն Հայաստան չեք կարողանա գալ Ու հայ ժողովրդի աշխարին այլ այլ նաև աշխարում իծա դուք միակ տեղը որտեղ կարող եք գլուխներդ բարձր քայլել դա Բաքվի փողոցներն է Կասկածելի ցակումնա բանությամբ անձաստեղավորելով գեներալի Մակարդակի տեղավորելով ազգային ժողովներում դուք անընդհատ արել եք այն ինչի մասին երբեք չեք խոսել եւ այսօր ժողովուրդը դա լսում է միայն Նիկոլ Փաշինյանից։ Եվ եթե դրա մասին ասում ես Նիկոլ Փաշինյանը, դա չի նշանակում, որ Ձեր բերը նույնպես պիտի քրի Նիկոլ Փաշինյանը։ Ողի Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարկսյանը երբեք մամուլի ասուլիսներում թույլ չէր տվել որևից մի լրագրողի կամ լրագրողի հանկարծ հարցներ Ուղիղ պատասխանը այս դրությամբ մենք ճանաչում ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախի մեջը մտնում է, թե ոչ։ Կգնդակարենք, կամ գնդակ կգնդակա հարվեն պատահաբար այդ լրագրողները։ Չգիտենք շատ կասկածելի պայմաններում։ Դու գեերֆեք չէք իմացել սրա մասին։ Երբ որ Արցախը դուրս էր դրվում բանակցությունների սեղանից եւ այո այսօր ազգ բանա ազգային ժողովում Ղազակցական պայմանագրի խմբակցության ռեկավարը շատ ճիշտ դրա մասին մեջբերում արեց։ Պիղատոսություն անվանելու մեջ ձեզ մեղադրելով, որ Արցախը դնենք բանակցությունը այս եղանից դուրս նշանակում էր արդեն ձերքերը լվանալ, իմիջայլոց թե դուք, թե քոչարիա Ռոբերտը, թե ընդդիմադիր դա այդ ռևանշիստական ուժերի ՀԴ եւ ՊՈ ներկայացուցիչները Շատ լավ գիտեմ, թե նաև ժողովուրդը, որ հենց այդ որոշումից հետո, երբ որ Արցախի դրոշը, Արցախը ամբողջությամբ դուրս դրվեց բանակություններից, Ադրբեջանից շնորհակալական ուղերձ եկավ։ Շնորհակալություն էին հայտնում։ Կարծեմ տեղյակ եք դրա մասին։ Եթե ոչ, խնդրեմ, համեցեք, վայելեք։ դուք ձեր թերությունները չփորձեք բարձնել ներկայիս իշխանությունների վրա ներկայիս իշխանությունները ունեն թերություններ, իհարկե ունեն իհարկե լինում են սխալներ, իհարկե լինում են սխալներ բայց այ այդ հարցերը հենց կոնկրետ դավաճանության եւ հողատուի ձեր գործունեության մասին է խոսքը չո՞ փորձեք բարթել ինչ որ մեկի վրա։ Այդ ամենի պատասխանատուն եւ մեղավորը դուք եք։ Հայաստանի Հանրապետության նախին ղեկավար անձնակազմերի հետ հանդերց։ Դուք եք ուրացել հայ զինվորի, հայ կամավորի, հայ ֆիդայու արյունը։ Հենց դուք։ Եվ այստեղ բնավ պարտադիր չի խոսեք նախնիներից։ Շատ հնարավոր է եթե պրպտենք Հանկարծ նախնիները այլ մարտիկ դուրս գան։ Հատկապես ծեր, որովհետեւ ինչ որ մի օր, ինչ որ մի պահի ազատագրած Արցախը սովետական միության շրջանում դրվեց Ադրբեջանի կազմի մեջ ու նախնիներից ու ինչ որ շատերը նաև նպաստեցին դրան։ Գալուղա իրենց հետ նորթներն եկ։ Երբ այս ինձին որը եկել էր, գαλλից կրվում էր, թե կուսն են 44 օր հա պատերազմում, շատ հետաքրքիր է, թե ազգային ժողովում յելույթ ունեցողներից քանիսն են մասնակցում պատերազմներին։ Եվ ինչով էին առ առասարակ իրենց զբաղված, ինչով էին զբաղված իրենց երեխաները։ Ո՞մ էին ազգային ժողովի ներկայացուցիչները, այլ ընդհանրապես Արցախի կառավարման Ձեր կառավարության անդամները հայ զինվորին ով եկել էր ծառայությունը, պարտադրի իր ծառայությունը իրականացնել Արցախում, որ եթե հังկարց գերի ինքներ ինքը դառնում էր terrorist, օկուպant, հասկանում եք, որովհետև նա հայաստանի հանրապետությունից է։ Բայց զինվորներից կարող է հังկարս պարզենք թե քանիցն են ձեր դաչաների վրա անվճար եկել աշխատել որպես բանվորական ուժ թե Ձեր թե Ձեր ձե ձե կառավարության բոլոր ներկայացուցիչների մասին է խոսքը մինչև 2018 թիվը ներառյալ Այդքան որ խոսում եք Շուշից, այն Պարքև Սրբազանը այդքան որ Սիրտը չի դիմացել Շուշեին գնացել է Ամերիկայ ապրել։ Երևի Սիրտը հենց հիմա Սիրտը երևի դիմանում է, քանի որ Ամերիկայում ապրում, Սիրտը դիմանում է։ Պարքև Սրբազանի ներկայությամբ ժաբանակ ջան, որ Շուշի բանտում հայ զինվորների հետ այնպես էի վերաբերվում, որ սկի Հայաստանում թուրք գերիների հետ այդպես չեն վերաբերվել։ սրincerից է քոսում դուք հանկարծ։ Էսի՞չ մի սրփա դասել եք դեզ։ Հա, անուն եք հանելի փր հաղթանակած ղեկավարներ, ապա թեմ բոլորին համոզել եք, որ դուք հաղթանակածներն եք կապես չեկիստերով։ Հիմա էլ արդեն ցենս անուն եք դնում մեկին կամ մյուսին։ Դուք terror-ի եք ընտրել ամբողջ Արցախը, այո։ Երջերջաների Աբակո Սահակյան, փաստաթղթերով Արկածի Ղուկասյան, փաստաթղթերով Ներկայացեք, քանի պետական այցելություն եք ունեցել Խաշաթաղի շրջան, օրինակ։ Քանիսն են եղել խալվաճարի շրջան, օրինակ։ Մասնավորները չէ, այն հեկերի, ջեկերի մասով չէ։ Բիզնես ծրագրերով չէ։ Պետական ինչպեսի պաշտոնական այցելություններ են եղել։ Կուզեք ձեր փոխարեն ասեմ, ընտրությունից ընտրություն։ Քանի կիլոմետր ասֆալտ եք փրել կամ փրած եղ, եղել կամ մտածի եղել երբևէ փրել այն տարածներում, որոնք որ ռազմավարական նշանակություն ունեին եւ պատերազմի ժամանակ այդ ճանապարհների բացակայությունը, հավելյալ զոհերի, հավելյալ ծանր վիրավորների տեղի տվեց քանի կիլոմետր ասֆալտ եք քրել օրինակ ճաբրայլում քանի մետր կիլոմետրով մի ասեք մետրով մետրով էլ պետք չի սանտիմետրով ասեք զրո որովհետեւ չեք համարել Ձեր հայրենիքը թե որովհետեւ վստահ եք եղել որ ամեն ինչ ճալու եք եւ տվել եք Իսկ քեփորը ասում են Արցախը վերացել է մի մեծ լվացքատան, սա էլ չափազանցություն չի իմիջային լոս։ Այս դրա համար էլ Արցախը չեր գնում անկախացման ճանապարով, որովհետև գնալ անկախացման անկախ ճանապարով նշանակում է, է, որ եթե միջազգային համայնությունը ինչ որ մի շատ լավ գեղեցիկ օր ճանաչեր Արցախի անկախությունը, նո ընդհանրենք, հա, լավագույն դեպքում։ Էլ դուք չեք կարողանալու բանկերում միլիոններ լվալ Դուք գիտեք, ինչ բոլորը ասենք շատ լավ հասկանում, որ եթե չճանաչված տերիտորիաներ կան, բայց այդ չճանաչ միջազգային օրենք չճանաչված տերիտորիաներում գործում են բանկեր, դրանք հենց օֆշորներ, օֆշոր են ընդադրում։ Այդպես չի, կարող ա, ես, ենք, է Հանքարտ մարտես միամիտ սխալվում ենք։ Գոնե ասեք նախապես իմանանք։ Ի միջալույց Արցախցելեկոմի թեման ինչ եղավ։ Պատերազմի ժամանակ ինչ որ բաներ էինք լսում։ Արցախցելեկոմի հետ կապված։ Իս առաջին անգամ եկ լսում առհասար, դուք էս ինչքան անուշադիր եք եղել, էս ինչքան թքած եք ունեցել, որ երբեք ոչ մեկի հայտարարությունները առային, որ ճանաչում են Արցախը Ադրբեջանի ամբողջականությունը, Արցախը ինքնի ռիալ, հանկարծ դուք չեք լսել։ Բա դու ո՞վ եք եղել։ Դուք ո՞վ եք եղել, եթե ես սովորական քաղաքացի Երևանում ապրող, լսել եմ, դու Արցախում, Արցախի թեմայով այդ չես լսել լինելով նախագահ։ Թե դե ի՞նչ, այնքան համર્ցակություն չունեիք, որ հակադարձեք։ Ձեր ավակ եղբայր հանդեսացող Քոչարյանին ու Սերժին։ դե Միա դինսս կասեք, երբ որ Սերժը ասում էր, Արցախը մենք պահելու ենք հայկական։ Էդ ի՞նչ յենթադրում։ Հայկական ասվածը իրավական միջազգային իրավունքի տեսանկյունից ինչի է զրույթ, հա? Կարողա դա հենց ուղիղ տեքստով ասելներ, որ Ադրբեջանի տարածքում Արցախը, բայց որ հայերը ապրեն այնտեղ իրավունքներ եւ անվտանգություն։ Կարող է նույն բանի մասին էլ ասում։ Այդ ժամանակի ինչ որ արտահերտները չէի կարողանում, հա, անել։ Կամ Լուիզ չկար, կամ Շենքը տեղում չեր երևի։ Կամ բոլորից միտեղ հավաքելներ գուցել դժվար երևի Երևանում էինք։ Կառուժո թարմեր եթերում Ռուբեն Վարդանյանին վերադառնանք Ռուբեն Վարդանյան ինչ է իր ասում ասում է իր մենք Ստրուկի Կարխավիճակում չենք լինելու Երևանի իշխանությունները Հայաստանի իշխանությունները հա որ հայաստանի թաթարական հայաստանի ապեր Որ հայաստանի Արցախը ասում ես ի՞նչ է Իմիջ այլոց սադու ճես ասում ռուս լրագրողի հետ խոսելուց կարո՞ղ է հանկարծ մարտես քերիս եկել ասել գնացել է ես տերյակ չեմ եղել սա դու ճես ռուս լրագրողին տված հարցազրույցում ռուսերենը ես կթարգմանեմ որ նրանց համար ովքեր չհասկանան գներե՞կ Карча А вы, э, в принципе, можете уехать? То есть, ну, у вас же есть деньги, вы можете вызвать вертолет. Нет, вы не понимаете, Лиза. Лиза, нет, это невозможно. А что будет, если вы вызовете вертолет? Ничего, он не сможет, прийти, его собьют. Потому что это на Азербайджана. Прямо собьют? Ну, конечно. А сами, что я это Мартикель не час Օրինաչափ մասի 17-ին իր տված հարցազրույցի ժամանակ Ռուբեն Վարդանյանը լրագրողի հարցին թե ինչու չի կարող ուղաթիրով łekել Լեռնային Ղարաբաղը, պատասխանումը. Ողաթիրը կխփեն, սա Ադրբեջանի տարածքն է։ Խփեն, սա Ադրբեջանի տարածքն է։ Այս Ռուբեն Վարդանյանը ինչ որ ստրկություններից էր խոսում Հայաստանը Թաթարստան համարող Արցախը Ադրբեջան համարող Ռուբեն Վարդանյանը այս արևիտակ տեղ ունի գտնվելու Իսկայդինկոր Փաշոյանը տեղ ճունի գտնվելու Ոչինչ չեմ ճապազացնում չէ Ռուբեն Վարդանյան եթե ինչ որ բան սրտովդ չլինի ֆինանսապես ապահովված մարդ ես գուցե դու էլ դա դիտաս Ե միջայլոց դարձյալ բաց դադ կլինի։ Ինչ հետաքրքիր տեսարաններ կլինեն, չէ՞։ Վերջապես տեսնում եմ, այստեղ հราวիրում ենք, չենք գալիս, գոնե այնպես մի վայրում կհանդիպենք, ես իմ արձադրումները կկարողանամ տալ ձեզ նմաններին։ Հակապետական գործիչներիդ։ Երբ որ 44 օրյա պատերազմից հետո Ո՞վ էր վերջ այդ կազմակերպիչը Սպասիբա Ռասիի տորտով ու փուչիկներով։ Եթե որ այս երստցանողները սկում էին դեռ, հիմա հանկարծ բոլորը դարձել են հերոսի, հերոսի ծնողի կողքը կանգնող։ Այս ժամանակ այդ սուկա հաշվի առնող չկա՞ր։ Սպասիբա Ռասիի տորտով պիտի գնայիք, փուչիկներով կանգնեիք մի երաշխությունով բանով, հա։ Ո՞վ էր վերջ այդ կազմակերպողը։ Ոնց որ թե այդպես էլ չիմացանք։ Դա եր զեր բանակին վստահություն ներշնչելը հայ ժողովրդին վստահություն արցախում ապրող հայ ժողովրդին վստահություն ներշնչելու ձևը խելապակաս որոշումներով ու գործողություններով բոլորին փորձում եք պարակտելի փր։ Եվ ասեմ ավելին, ինձ թվում է այսօր երբ որ ես նայում եազգային ժողովում ՀԴ-ի եւ Պու-ի յելույթները, ինձ մոտ միայն միտեսարան էր բացվում որ սրանք իրենց խոսքերով փորձում են գլխաց լեգիտիմացնել ապակայում յենթադրաբար спаսվելիք terrorը Որaki այս պարագայում ոչ թե նայրի հունանյանատիպերին տարել пара պատծրել են Բելարուսում աշխարի այլ երկրներում Նրանց ուղղերի լվացման աշխատանքները, նրանց մեջ ատելության չափաբաժինը ամեն ինչը տեղը տեղ տեղին պրոպորցիաներով։ Այլ հենց Հայաստանի Հանրապետությունում բայց երկընկիտակ բոլորից աչքի առաջ։ Եվ այո, նրանց զոհն են դարձել շատ-շատերը, այդ թվում նաև ծնողներ զոհվածների։ Որ անցից շատեր ա հաճույքով իրենց առաջ դրված նշանքը դիրը, եթե դուրս բացող լինի իրենց առաջ անպայման կիրականացնեն։ Այդպես չի։ Միքայել Միքայելյան։ Վարչապետի Ելույթին հաջորդող հազարավոր մանիպուլյացիաների եւ կեղծ թեզերի մեջ լաոնները դիտմամբ ս, սվաղում են կարևոր շեշտադրումները։ Առաջին՝ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն այնպես, ինչպես այն ճանաչում են աշխարի անկղտիր բոլոր պետությունները։ Մենք չգիտենք, որ Հայաստանը մի 25 տարի ահ շքանին պատերազմը հայտարարած եղել։ Բայց Արցախի հարցում պետք է տեղի ունենա Բաքու-Ստեփանակերտ բանակցություններ, որտեղ պետք է գործեն միջազգային մեխանիզմներ։ Իմիջայելոս, այս Արցախի կառավարման այս ցանը լույսը իրենց սերին կրող вороշակի երևույթները կարողա վախնում են Բաքվի այդ ուղի խոսելուց, դա ա պատճառը որ անընդհատ փորձում են վերադառնալ այն տաշտակին, որտեղ առհասարակ ար Արցախ չկա, Հայաստանն էլ է։ Խոսքը կա համաները գծած չի։ Հա՞։ Կարողա վստահ չեք ձեր ուղղégi ապառնակության վրա եւ ինքներդ գիտեք որ չեք կարող դա ապա։ Եթե այդպես է, գոնե այդպես ասեք իմանանք, ինչ որ բան կազմակերպենք համայն հայությունով։ Մի երկու երեք երկ խելացի մարդ գտնենք, բերենք, դնենք ներներդ, որ կարողանան խելացի եւ համարծակ իարք։ Ես այս 3 տարվա մեջ չեմ լսել 1 մեկ, մեկ խոսք։ Չեմ լսել մեկ կոչ կամ ելույթ, որը կդատապարտի Բաքվին ազգային ժողովում Արցախի։ Ինչպես նաև այստեղի ռևանշիստների բերանից։ Բայց օրը մեջ լսում ենք պաշտոնական Երևանի ուղղված դատապարտող կոչեր սիզոֆրենիայով էկ տարապում ենք հասկանում եւ հայ ժողովրդին այդտեղ ծեր ազգային ժողովներում սրանից հետո շփորցի մեկը պիտակավորել հեղափոխական, ավշա, չգիտեմ ինչ խոսույթներով եղավ միջակություններին տես Արցախի արժում պետք է տեղի ունենա Բաքու-Ստեփանակերտ մանակցություններ, որտեղ պետք է գործեն միջազգային մեխանիզմներ։ Սա նշանակում է, որ Արցախի որ Հայաստանը Արցախին վերադարձնում է բանակցային գործընթաց, որին ժամանակին դուրսանեցին լաոները։ Իմիջայլոցը ընդդեմ Բաքուն դեմա Ստեփանակերտը պաշտոնական դեմա փուն ու հդը ժամանակին Երևի Թուրքերի հետ, ինչպես նաև Սุลթան Համիդի հետ կոալիցիոն գործընկերային հարաբերություններ ունեցող այդ կառույցը։ Բ. Արցախի Տիկունքին ոչ թե միայնակ Հայաստանն է կանգնելու, այլ միջազգային համայնությունը եւ այն միջազգային համայնությունը, որը ցույլ չի տալիս Հայաստանի տարածքների աշուին, ինչ որ միջանցքներ ծածելը։ Երևի Ածտիկիրիլին մեջբերողները կարողասրանից են նեղվել։ Գ. Հայաստանն Արցախի հարցում զախողում է թուրք-ադրբեջանական եւ ինչ որ այլ երկրի պայմանավորվածությունները եւ դրանով է պայմանավորված այդ ինչ որ այլ երկրի ծառայող 5-րդ Շարացյան փողոցանը։ Անկլավների մասով վարչապետն ասաց, որ Հայաստանը պատրաստ է վերադարձնել Ադրբեջանի պատկանող անկլավները, եթե Ադրբեջանը իր հերթին վերադարձնի Հայաստանին պատկանող անկլավը։ Իսկ ընդհանրապես անկլավների մասով դա տեղի կունենա միայն այն դեպքում, եթե լինեն դրանց գողության իրավական հիմնավորումներ։ Իսկ վերջում Արցախը կլինի այ հայկական այնքան ժամանակ, քանի դեռ այնտեղ ապրում է հայը։ Որಷ್ಟե սրանս նման խելա պակասները հայ ժողովրդին օրը մեջ մի պիտակավորում դնելով։ Կներեք, ժողովուրդ ջան, ես երեք սխալմամ տավուշին մարզածելու փոխարեն վարդենիս է հենց ասել, կներեք։ Սխալ սխալվում ենք, մինչը համար կարողանում ենք ներողություն խնդրել։ Ի տարբերություն շատ པոզո փոչով իրենց քաղաքական հրճակած ահաբեկիչների։ Իշխան Սարգսյանը այսօր ճապարծ զրույցի ժամանակ մոտավորապես կարծես թե ասեց թե երբ հաստատվելու քաղաղությունը։ Ինչ ասում։ Հայաստանի Հանրապետությունը ունի 5-6 ամիս ժամանակ կապիտուլացիան կանխելու համար։ Իշխան Սարգսյանը Եթե ասում եմ 5-6-ամյա ժամանակ ունեն, ça նշանակում է որ 5-6-ամյա ժամանակ երևի կա որտեղ քաղաղությունը վերջանկարապես հաստատվի, որը իրենք համարում են կապիտուլյացիա, որովհետև երբեք հայերենիք չեն ունեցել։ Պարզվումնա որ այո, Հայաստան Դաշնքի ներկայացուցիչները եւ Պատիվ ունեմ Դաշնքի ներկայացուցիչները երբեք Հայաստան չեն ունեցել եւ այսօր իրենց ելույթներում դա ավելի ողբաս ասացին որովհետև իրենք դեմ են ֆիքսված սահմաններով 29800 կիլոմետր կամ առհասարակ ինչ որ մի թվով սահմաններ ունեցող Հայաստանի ինքնիշխանության գոյությանը այսով է իրենց ել ելույթները ամեն ինչը դրա մասին էր Երկրորդը ճաշացել ի ոչինչ։ Խնդրեմ Արտուր Օվանոյանը ասում է։ Մեր նպատակն է ապահովել Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված 29800 կիլոմետր երկար ուղուի տարածքի souverenությունն ու անվտանգությունը եւ Լեռնային Ղարաբաղում ապրող հայ ժողովրդի իրավունքներն ու անվտանգությունը։ Այսօր ընդդիմություն կոճված ռևանշիստական խմբավորումները սրա դեմ են խոսում։ Ինչպես նաև Արցախի ազգային ժողովը, Բաքոյի սահական Արկածի Ղուկասյան դուետով, որոնցից մեկը հանդեսանում է երրորդ մյուսը չորրորդ նախագահ, բայց խափում են ներկայացնելով, որ իրենք է հանդեսանում են երկրորդ մյուսը երրորդ նախագահը։ Գիտենք շատ ասելով այդ սուտը կկարողանան իշխոր կերպ Մարսի, նենց անեն որ մարսի հանրությունը մռանա էլի անցյալը Լավայերեսարյանը գրառումա հայ հայրաքառան ելույթներից հետո Հայաստանից աշխատավարտ ստացող Արցախի այժմ 30 կողմ 0 դեմ ձայնով ընդունեց հայտարություն, որով Արցախի եւ ՀՀ-ի նախկին ու գործող նախագահներին կոչ անում դատապարտել ՀՀ վարչապետի հայտարությունները եւ սատար կանգնել արցախայությանը։ Ինչու պիտի դատապարտեն, եթե Իրանք են սկսել դա ասել։ Եվ դուք էլ համաձայն եք որովհետեւ այո հիմա օգտվում եք այս իրավիճակից ու փորձում եք Արցախով, էս է 5-րդ շարասյունն է, որը Հայաստանում չաաջողեց ու փորձում է Արցախով Հայաստանին կորցանել տա։ Եվ Արցախի ժողովուրդը, Արցախի մեր շատ սիրելի հայրենակիցներ, մեր քույրեր ու եղբայրներ, կոչ ենք անում ձեզ դրանց քանչ էք պատասխանատվության Ձեր պիտի պատասխանեն այս հարցին պիտի պատասխանեն ինչու երբեք ձերդ չեն աշխատել ու չեն ներկայացրել որ հայաստանի հանրապետության նախագին բոլոր ղեկավարները արցախի հանրապետության ղեկավարների հետ հանդերձ պայմանավորվել են եւ գործել են 25 տարի շառունակ միջազգային հանրության հետ որբեծի արցախը ներառեն ադրբեջանական ամբողջականության մեջ Պահանջ է դրա հարցի պատասխանը խնդրում ենք։ Եթե իհարկե պահանջելու ինչ որ բաներ ցանկություն ունեք, եթե ամեն ինչը իր տեղը դնելու ցանկություն ունեք։ Չէ՞ կարող եթե պատը ծրվել պատ է, չէ՞ կարող դրա վրա ուղիղ պատ կառուցել, դզել։ Այդ մի օր էլի կանդվելու է ձեր կառուցածը։ Ժամանակն է հիմքից ամեն ինչը իր տեղը դնելով գնալ, ժողովուրդ ջան։ Ուիսերը դրել են Արյունախում ռեվանշիստների վրա։ Ուզում են Հայաստանը ներքաշել նոր պատերազմի մեջ, թույլ չպետք է տալ։ Այն էլ ինչպես պատերազմի մեջ, ո՞վ ջան։ Ի՞նչ է պատերազմը, ի՞նչ պատերազմ, պատերազմ։ Ի՞նչ է դա։ Հարցն այնավ, թե այդ պատերազմում աշխարհը ինչպես կնայի մեզ ու ինչպես կնայի մեր ճշնամուն։ Այո, այստեղ կարևոր հարց կա, որովհետև 44 օրյան մեզ ճիշտ չեր նայում, որովհետև համարում են մեզ օկուպantներ որովհետև 29 տարի դա բանակցել են որ մենք այո օկուպանտ ենք այնտեղ են, են, Երեկով նստացույցը եւս մեկ անգամ ցույց տվեց անդիմության ողորմելի վիճակը։ Մարտ հավաքելու բոլոր կոչերն ու քտրանքները արձական չդտան քաղաքացիների մոտ, քանի որ Զովասների ծնողները նախ այնպեսի քայլեր էին արել, որ մերժում է հայ մարտը, երկրորդ ծնողները անկեղճային իրենց հայրահարրին ելույթներում ու վերջապես ժողովուրդը հասկացավ, որ այդ գործողությունները հոբանավորում ու կազմակերպում են այլուն ռոշտ բորենիները։ Իսկ 3 հրահարակում նրանց բավածը վերջնականապես իրարից հեռացրեց այն մարտուն, ովքեր դ պանդոմեն, որ պետք է մարտահրավերություն ու գթություն ցույցաբերել նրանց նկատմամբ, որքա սովոր Մի քանի հոգի են։ Բայց սա դեռ թողնենք, վերադառնանք նաև հա, այդ որ ասում ենք հերոսացին Մայր, եդ, Ө, մի այդ այստեղ մի գրառում կարտան Վաչեվանյանից։ Զոհված հերոսի Սուրբ Մայրը ինքներ, ներված է գրետա Մայրիկի նկարը։ Համարում եք, որ Վազգեն Սարգսյանը հերոս էր։ Ահա։ Իր ворթին էր սպանված Թուրքի ձեռքով։ Շատ լավ գիտեք, այն դзерկով ում կողքին կանգնացեք։ Եվ նրան ճամ, ոչ ոչ մի բան չի վրիպում։ Բայց ցավոք Երևանի կենտրոնում ու թիկունքից հայ մոր ամենահազոր կերպարը հոգից ողնասու լույսերով ողողված մնա հավերժ մեր բոլորի գրետա մայրիկ։ Այս համնամատություններն արկավոր են։ Սերգեյ Լավրովի հայտարարությունը՝ մենք ռեգիոնը Թուրքերի հետ սիներգիաի սկզբունքով հավասար կիսելու քաղաքականություն անց են անցկացնելու Սերգեյ Լավրով։ Էն որ գնաց Ռուսաստանի դեսպանատան մոտ խնդրանքով է գդիմում է, խնդրեմ ռեսուրսական տանդեմը։ Իմիջայլոց ես մի նյութ էի առանձնացել, բայց երևի չեմ հասցնի այսօր ընթերցել, դա թող մնա առանձին թեմա։ Արամ Սարգսյանը գերառում է կարդամ ձեզ համար։ Հողը հողի վրա ապրող իննն է։ Փոքր երկրների անվտանգության բաղադրիչներից մեկն է, ճերկտված եւ ճանաչված սામաններ ունենալն է։ Այդ պատճառով է նաեւ որ ՀՀ-ն փորձում է հասնել իր տարածքային տարածքերի միջազգային ճանաչման, որ գոնե մի հատ Հայաստան ունենանք։ Երազանքով չէ հողի վրա։ Իլհամ Ալիևն էլ արագացնում է գործընթացը շահագրգռված է, գործ է, է ամրագրել իր հաղթանակը ելնելով 90-ականների մերսխալներից։ Ակնհայտ է որ Արևմեծյան Հովանու ներկո բանակցություններում Ալիևը ցանկալի արդյունքի հասնելու մեծ հնարավորություն ունի, քանի որ Արևմուտքը պահանջում է ճանաչել ՀՀ տարածքային ամբողջականությունը, հրաժարվել Զանգեզուրի արտատարածքային միջանցքից, ապահովել Արցախի այցյան անվտանգությունը, շփման գծում տեղակայելով միջազգային խաղաղապահներ, Լաշինի միջանցքից հանել ադրբեջանական ուղեկալը եւ Յեմը Հովանու ներկո սկսել հանգուցալուծուպինց խուսափելու նպատակով Ադրբեջանը շահագրգռված խնդիրները տեղ օգել ՌԴ պայմանավորվածության դաշտ։ Բարեբախտաբար կոնֆլիկտը մեայն ՌԴ դաշտում լուծելու հնարավորությունը արդեն շատ փոքր է, քանի որ հին խնդիրը անլայնել է ներգրավելով ումստով երկրների։ Հնարավոր տարբերակը նաև որ Ալիև կրծերը, Ալիև ավակի եւ իր անձնական փորձից ելնելով, վերջին պահին հրաժարվել ստորագրել Արևմուտքի առաջարկած խաղաղության համաձայնագիրը եւ կրկին անդրադառնա ուժային տարբերակներին։ Սակայն խնդրի մեջ նման լայն ներգրավվածության параգայում այս քիչ պահվածը բավականին վտանգավոր կլինի Ադրբեջանի համար։ Քանի որ աջամիջոցների տակ ընկնելու անջատում հանուն փրկության տարբերակով եւ Կոսովոյի օրինակով Արցախի անկախությունը ճանաչելու հնարավորությունը կարող է իրականություն դառնալ։ Այս ընդտեքստում Արցախահայության կողմից Արցախի հանրապետության անկախությունը պայելուն միտված դրսեւորումները ոչ միայն Արցունավետ են, այլև ողջունելի։ Այդ է պատճառը, որ ՌԴ-ն, Թուրքիան, Ադրբեջանը եւ ՀՀ-ի 5-րդ շարահյուսը իրենց վերջին ճիքերն են գործադրում ՀՀ-ում իշխանության հասնելու եւ Լուշաշենկոյի օրինակով միասնական պետության կամ Թաթարստանի կոմունակից որովեի լիդեր իշխանության բերելու միջոցով։ Խնդիրը ռուս-թուրքական ուղեցիր վերադարձնելու, որում Զանգեզուրի միջանցը Թուրքիայի երազանքն է։ Արսախի 탈ուշացումը Ադրբեջանի Հայաստանը մարզը, մարզի մարզի քարքավիճակով գերpanում ունենալն էլ ՌԴ-ի։ Վստահաբար քաղաքական մեթոդներով նման տարբերակի հասնելու հնարավորությունը զրո է, եթե չասեմ մինուս։ Միանշանակ նա է նաև որ մեր հանրությունը այս ամենը հասկանում է ու համարժեք վերաբերմունք է դրծել որum այդ ուժերի կողերին եւ հանրային նախաձեռնություններին։ Հողը հողի վրա ապրողինն է եւ ողոստված օրնի Արցախը Հայաստանն է եւ համայն հայությունը։ այդ միջալոցը անդիմադիր կոչվող ուժերին ռևանշիստական մի երկու բար կարողա ռուբոյի մասին ասեք մարդը հայաստանը թաթարստաներ համարում հետո արցախում պետնախարի պաշտոն տվեցին հետո բանը հարցազրույցի ժամանակ դրեցի լսեցիք վերանացի ասումա որ դա ադրբեջանական տարածքա հողա կարողա երկու բար ասեք թե ձեր լավ ախպերնա թե նույն կետից եք ծնվում տեմի համակարգի ներկայացուցիչները չեք ասի։ Իմիջայլոց նարկոտիկի հետ կապվածել փորձած այնտեղ մեկը կա Արեգնազ Ինչաներ Մանուկյան եթե չեմ սխալվում, աչք էին կնել։ Նարկոտիկի հետ կապված ով է խոսում դաշնակների ներկայացուցիչները խոսում են նարկոտիկի ցանկarts։ Եվ այո Արմեն Խաչատրյանի դիտարկումը շատ տեղին էր։ Ու այնտեղ եթե չեմ սխալվում ակտերի մասին էլ խոսակցություն գնաց։ Այդ մասին հաջորդ դասին, ինչպես ասում են։ Դրա մասին կխոսենք ավغه, իրո՞ք հրոստադիտողներ, եթերը ցավոք մտեցավ ավարտին։ Տեսնում եք, եթերի տեղողությունը այնքան էլներ, որ չես կարող ամբողջ այդ յելույթներին առանձին-առանձին պատասխանել ու անդրադառնալ, բայց ես ուղղակի լիա հույս եմ եւ վստահ եմ, որ դուք ինքներդ շատ լավ հասկանում եք ովով է, ինչ է, ինչո՞ց է, իսկ մնացած դեպքերում էլ եթե կան ենթատեստեր փորձում ենք նաև այլ միջոցներով ոչ միայն ես, այլ շատ-շատ-շատ խաղացներ բացել ներկայացնել հարունությանը որպեսի հակազդենք լրատվական բլոկադա ստեղծելու հերթական անգամ բլոկադա ստեղծելու դրանց գործողություններին եթերում ազաց փոմներ կհանդիպենք